Մենք վերադառնում ենք տաղավար, ակամայից ես իմ ժպիտը ավելի լայն է զարդարձավ, ինչը որովհետև մի շատ կարևոր ու հետաքրքիր ու պայծառ թեմա ենք մենք այս պահին քննարկելու, փառատոնի մասին, որի վերնագիրը, այսպես խորագիրը միասին պայծառ է տեղի ունենալու հունիսի 15-ին, ժամը 12-ից 18-ին, Հայաստանում առաջին անգամ տեղի ունենալու իրականացվելու է այս փառատոնը եւ այն տեղի ունենալու Վանաձորում։ Ես հիմա սիրով ներկայացնեմ մեր հյուրերին, ովքեր էլ մանրամասն կներկայացնեն, թե ինչ է սա իրենից ենթադրում։ Եվ այսպես, Սուրեն Գյուրջինյան, Եվրասիական տնտեսական միության երկրներում էներգիայի արդյունավետության խթանման կարգավորող շրջանակ ծրագրի ղեկավար, բարև ձեզ, և Գոհար Մկրտչյան, արտաքին կապերի վարչության գլխավոր մասնագետ, Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն, բարև ձեզ ու բարի գալուստ մեր տաղավար։ Տրամադրությունը հրաշալի։ Մեզ շատ սպասեցիք։ Մի փոքր պայծառի խանգարում։ Բայց քանի որ միասին պայծառ է լինելու, արժե սպասել, ինչ ոչ։ Ես ենթադրում եմ, որ միասին պայծառ է փառատոնը էներգիարդյունավետության վերաբերյալ մեր իրազեկվածության մակարդակի բարձրացման համար է նախատեսված, միտված, այն սկիզբ է առել Ռուսաստան 2016-ին ու այս տարի առաջին անգամ Հայաստանում։ Ինչպես ստացվեց, նախոսենք, որ կարողացանք այս փառատոնը նաև բերել Հայաստան։ Ես պատմեմ մի փոքր նախապատմություն, ինչ սկզնաղբյուրը որտեղից է, ինչպես ենք միացել այդ նախաձեռնությանը։ Այո, իսկապես Ռուսաստանի Դաշնությունում է այս փառատոնը սկսվել, սկիզբ առել 2016 թվականից, որից հետո Եվրասիական տնտեսական միության երկրների շրջանակում այդ փառատոնը, որպեսզի շրջանակ ավելի ընդարձակվի, մենք առաջարկենք ստացել Ռուսաստանի Դաշնության էներգետիկայի նախարարությունից միանալու այս նախաձեռնությանը։ Եվ քանի որ իսկապես նպատակը շատ կարևոր է նաև մեզ համար, որովհետև նախարարությունը էներգիարդյունավետության, էներգախնայողության քաղաքականության մշակողներից մեկն է, եւ այդ քաղաքականության մեջ շատ կարևոր է նաև հանրային իրազեկումը, այդ իսկ պատճառով շատ մեծ հաճույքով միացանք այդ նախաձեռնությանը, եւ վերցնելով այսպես ասած էստաֆետան, որոշեցինք 2019 թվականին փառատոնը անցկացնել մեզ մոտ։ Մեզ մոտ Վանաձոր։ Վանաձոր։ Սովորաբար ընդունված կարգ է դարձել արդեն, որ գրեթե բոլոր փառատոնները, նույնիսկ գյուղմթերքին վերաբերող փառատոններ եւ այլն, կենտրոնացված են մայրաքաղաք Երևանում, եւ այս առումով մարզերում ապրող մեր հայրենակիցները տուժում են։ Հիմա արդեն ստացվում է, որ Երևանում ապրող մեր հայրենակիցներն են այս պարագայում տուժելու ինչ-որ չափով, որովհետև փառատոնը անցկացվելու է Վանաձորում։ Ինչու ընտրվեց հենց Վանաձորը։ Վանաձորը ընտրվեց այդ թվում նաև ձեր ոնց որ բերած հաստարկներից ելնելով, որովհետև կարծում ենք Երևանի բնակչությունը մի քիչ երես առել արդեն, հա, բազմապիսի փառատոններից, միջոցառումներից եւ այլն, եւ երբ որ ձևավորվեց փառատոնն անցկացնելու միտքը, մենք եւ այն ժամանակ էներգետիկայի նախարարության մեր գործընկերները որոշեցինք այդ փառատոնը տանել մարզեր, իսկ ինչու Վանաձորը, որովհետեւ Վանաձորը մի կողմից մարզային քաղաք է, մյուս կողմից դա քաղաք է, որտեղ կարելի է մեծ ներկայություն ապահովել մասնակիցների, վերջիվերջո դա Հայաստանի երրորդ քաղաքն է բնակչության չափով։ Այո, եւ արդեն ես իմ խոսքում նշեցի, դուք հաստատեցիք, որ այն միտված է էներգիարդյունավետության վերաբերյալ մեր իրազեկման մակարդակի բարձրացումը, եթե չկա այդ իրազեկումը, ապա իրազեկենք հատկապես թիրախային կետում են երիտասարդները, փոքրիկները, երեխաները, ովքեր դեռ նոր փորձում են ճանաչել աշխարհը, երկիր մոլորակը։ Ինչ ծրագրեր են իրականացվում կամ ինչպես ենք փորձում իրազեկել երիտասարդներին, որպեսզի կարողանան ճիշտ խնայել, ճիշտ օգտագործել էլեկտրաէներգիան։ Ներկացնեմ։ Ահա, հայց այս փառատոնի շրջանակներում ինչպես է իրականացվելու այդ իրազեկումը։ Իրազեկումը լինելու են տաղավարներ տարբեր տարիքային խմբերի երեխաների համար, եւ նրանց համար մասնագետը մշակել է ուսուցողական, ուսումնական, այսինքն խաղեր, մրցույթներ, որոնց միջոցով շատ ավելի հեշտ է ճանաչել ինչ է էներգիարդյունավետությունը, ինչ է էներգախնայողությունը, ինչու համար է դա արվում, որովհետեւ այդ ամենը արվում է էներգետիկ ռեսուրսների
ծախսը կրճատելու համար եւ վերջնական արդյունքում մենք ունենում ենք շրջական միջավայրի պահպանություն։ Այսինքն եւ բացի դրանից դա նաեւ սեփական գրպանի համար է։ Այո։ Այսինքն խնայում է օգուտ ես տալիս շրջապատին, հանրությանը, բնությանը եւ բացի դրանից էլ խնայում ես սեփական միջոցները։ Ես հենց դրան ուզում էի բերել, տեսեք, մարդիր տեսակով այնպեսին է, եթե հանկարծ դիպչեցիր գրպան, ինչև այդ ամեն ինչ կանի, ամեն ինչ կփորձի, սխալներ, օրենքներ կզանցի եւ այլն, բայց հենց դիպչում են գրպանին, վերջ։ Ինքը գիտի, որ չի կարելի դա խախտել, չի կարելի դա անել, որովհետեւ իր գրպանից գումար է դուրս գալիս։ Բայց ամեն դեպքում, եթե խոսենք ընդհանուր բացի գրպանին դիպչելու այդ երևույթից, ուրիշ ինչ եք առաջարկում երիտասարդներին, որ կարելի է եւ պետք է խնայել էլեկտրաէներգիան, խնայողաբար օգտագործել եւ այլն, կամ հիմա օգտագործվում են, չէ՞, ավելի շատ շրջանառության մեջ են մտել խնայող էլեկտրալամպեր գոյություն ունեն։ Մարդիկ դրանց մասին գիտեն, ինչ կա, որ չգիտեն, որոնք փառատոնի ընթացքում տեղյակ կլինեն ծանոթանալ։ Եթե կարելի է ես պատասխանեմ, ուրեմն նախ ավելացնեմ Գոհարի խոսքերին, թե ինչու երեխաները, որովհետև առաջինը երեխաները դա 10-15 տարի հետո հանրապետության մեր երկրի լիդերներն են, այսինքն երեխաների հետ պետք է աշխատել սկսած այն տարիքից, երբ որ նաև իրենց ընկալումն է, հա, ավելի աշխարհ պատկերացումը դեռ միգուցե ձևավորված չէ եւ պետք է սերմանել լավ աշխարհ պատկերացում, աշխարհ հայացք։ Երկրորդը միջազգային փորձի վերլուծությունը եւ նաեւ մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ երեխաները նաեւ ազդեցություն ունեն ծնողների վրա, որովհետեւ երեխաները ընտանիքի անդամներ են եւ ծնողները շատ ժամանակ լսում են իրենց երեխաների։ Չնայած մեզ թվում է հայ ավանդական ընտանիք, հա, հայրը, մայրը, երեխաները եւ այլն պետք է ենթարկվեն, բայց չէ։ Երեխաները շատ ժամանակ լսում են։ Նույն բոլոր ընտանիքերում երեխաները շատ ժամանակ լսում են, երեխաների ասածին շատ ժամանակ ականջալուր են լինում։ Այո։ Հիմա մեթոդները, որոնք որ էներգախնայողության, այսպես ասած, ուրեմն քարոզման համար օգտագործվում են, նու մենք ընտրել ենք, քանի որ թիրախային մեր ուրեմն բանը թիրախային աուդիտորիան երեխաներն են, ինչպես Գոհարը ասեց, ընտրել ենք ավելի շուտ խաղային, հա, ավելի շուտ ներկայացումների տեսքով խաղերի, քվեստերի եւ այլն, բայց բավականին լուրջ հարցեր ենք բարձրացնելու միջոցառման ժամանակ, ուղղակի ներկայացման ձևն է մատուցվել, այո, բայց կարող եմ ձեզ ասել, որ այնքան պրիմիտիվ չէ մատուցման ձևը, որ չհետաքրքրի ծնողներին։ Ինչ վերաբերվում է փողին դիպչելուն, չդիպչելուն եւ ինչի պետք է ուրեմն խրախուսվի էներգոարդյունավետությունը, առաջինը դա համաշխարհային տրենդ է, դա նորաձև է, դա մոդայիկ է։ Երկրորդը, մենք էներգոխնայողության միջոցով նպաստում ենք գլոբալ տաքացման դեմ պայքարին, այսինքն համաշխարհային գլոբալ խնդիր ենք լուծում արդիմարտը հարավերնեն։ Եվ երրորդը, դա իսկապես տնտեսում է մեր ընտանեկան կամ անձնական բյուջեն։ Եվ ասեմ ձեզ, եթե մի քանի տարի առաջ էներգախնայողական տեխնոլոգիաները շատ ավելի թանկ էին, քան ավանդական տեխնոլոգիաները, եւ էներգա եւ տնտեսում, որպես այդպիսին երևելի չէր տնտեսումը, կամ տնտեսման ժամանակահատվածը, ծախսերի յետգնման ժամանակահատվածը շատ երկար էր, հասնում էր 10-12 տարի, հիմա մենք ունենք տեխնոլոգիաներ, օրինակ նույն ձեր նշած լամպերը, տնտեսող լուսադիոդային լամպերի յետգնման ժամկետը, այսինքն եթե դու ոչ էներգոարդյունավետ շիկացման լամպը փոխում ես տնտեսողով, նա մանավանդ Հայաստանում առկա էլեկտրաէներգիայի բավականի բարձր սակագանի դեպքում, մեր հաշվարկները ցույց են տալիս, որ տնտեսման ժամկետը 5 ամիս է։ Մարդիկ ուղղակի իրազեկված չեն։ Մեզ թվում է, որ մենք 21-րդ դարում իրազեկված ենք ինտերնետի, հեռուստատեսության եւ այլն ինֆորմացիա աղբյուրների միջոցով, բայց ոչ։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ տնային տնտեսությունների մեծ մասը համառորեն մինչ այժմ օգտագործում են շիկացման լամպեր։ Այո։ Որովհետեւ իրենց թվում է, որ շիկացման լամպը, որը արժի 100 դրամ, դա էժան է։ Բայց եթե մենք նայում ենք ժամանակի մեջ, մենք վատնում ենք մեր ընտանեկան բյուջեն։ Հիմա հենց փառատոնի ժամանակ մենք կփորձենք նման օրինակներով բացահայտել նաև տեսանելի օրինակներով բացահայտել այդ խնդիրը։ Շատ լավ, հիմա մենք հուշում ենք գովազդ, կգտնիչվենք դաթարով, որից հետո կվերադառնանք ու փորձենք քննարկել այն հանգամանք, որ
մարդկանց մեջ շատ նստած է, ինչի խնայենք էներգիան կամ ինչ ենք մենք թաքը վճարում էներգիայի համար, չէ՞ որ մեր աշխարհագրական դիրք, արևի ճառագայթների բարձր մակարդակը նպաստում են, որպեսզի մենք անխնա կարողանանք օգտագործել էլեկտրաէներգիան։ Մի փոքր այդ կարծրատիպներ փորձենք կոտրել հիմա դադար։ Մենք վերադառնում ենք տաղավար, հիշեցնեմ, որ մենք խոսում ենք միասին պայծառը հետաքրքիր փառատոնի ու կարևոր փառատոնի մասին, որը տեղի ունենալու հունիսի 15-ին, եւ գովազդի ընթացքում նաեւ իմացանք, որ շարունակվելու է նաեւ 16-ին Վանաձորում, եւ կանգ առանք մի կարծրատիպի, մի հարցի շուրջ, այն է մարդիկ մեր հասարակությունը հաշվի առնելով մեր աշխարհագրական դիրքը, արևի ճառագայթների բարձր այդ մակարդակը, ջերմությունը եւ այլն, ասում են, որ արևի էներգիան բավական է մեզ, որպեսզի մենք կարողանանք անսպառ օգտագործել ունենալ էներգիա, եւ փոխարենը նաեւ գրպանի մասին են անհանգստանում իհարկե, վճարել ավելի քիչ։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչպես կարելի է կոտրել այս կարծրատիպը, կարելի է կամ չի կարելի։ Նախ ասեմ, որ իսկապես արևային, այսինքն չնայած մենք շատ արևոտ երկիր ենք, բայց մեր արևային էներգետիկային, այսինքն արևային ինտենսիվության քանակությունը թույլ չի տալիս ամբողջովին այն էլեկտրաէներգիայի պահանջարկը բավարարել։ Դա այսպես լուրջ, բայց այդ լուրջ թեմաներից բացի ես կուզենայի խոսել այն մասին, որ ինչպես կոտրենք կարծրատիպը։ Պետք է շատ անհրաժեշտ է, որ նամանավանդ աճող սերունդը գիտակցի շրջակա միջավայրի նկատմամբ իր պարտավորվածության զգացումը, որովհետև ինքը նույնպես մասնիկ է շրջակա միջավայրի բնության մի մասնիկն է, եւ հասկանա, որ այդ ռեսուրսները անվերջ չեն իսկապես, եւ էկոլոգիական բալանսի պահպանման համար մեր շրջակա միջավայրի շատ անհրաժեշտ է դրական վերաբերմունք ձևավորել եւ խնայող վերաբերմունք, այո, որովհետեւ մենք իրականում մտածում ենք մեր մասին այս պահին, դե ես ունեմ էներգիան, կօգտագործեմ, իսկ հետագա սերունդների մասին այն որ ասում են ինձնից հետո թեկուզ ջրհեղեղ, այդ գաղափարը պետք է այլևս կոտրեն։ Եթե խոսենք փառատոնից, խոսացիք, ասացիք, որ տաղավարներ ընդ էլ գոյություն ունեն, ես ուզում եմ հասկանալ տաղավարներում ինչ են ցուցադրվելու, այսինքն մասնակիցները փառատոնի ինչ են կարողանալու տեսնել։ Տեսեք, մենք խնայող էլեկտրական լամպերի մասին խոսեցինք, բայց գիտեմ, որ գոյություն ունեն լիքը այլ տարբերակներ, այլ խնայող սարքեր, սարքավորումներ, որոնք գալիս են փոխարինելու հներին, որոնք այդքան էլ խնայող չէին։ Ցուցադրվելու են արդյոք նման օրինակ նաև սարքեր։ Մի քիչ խորքից կամ փառատոնի կազմակերպչական մասից, ուրեմն փորձել ենք համատեղ նախարարության հետ ներգրավել ինչքան հնարավոր է լայն հետաշահառուների շրջանակներ, դա եւ նախարարությունն է որպես կազմակերպիչ, եւ ՄԱԿ-ի զարգացման ծրագիրն է որպես օժանդակող, եւ տեղական եւ համահայկական հասարակական կազմակերպություններն են, որոնք աջակցելու են թե վոլոնտյորներով, թե որոշակի նաև դերակատարում են ունենալու փառատոնի ընթացքում, օրինակ հասարակական կազմակերպություններից մեկը էներգախնայողությանը նվիրված տիկնիկային, ուրեմն մի փոքր ներկայացում է ցույց տալու, այո, թեմատիկ, եւ ինչը շատ կարեւոր է եւ ինձ թվում է առաջի դեպքերից մեկն է Հայաստանում, որ նման փառատոններին մենք կարողացանք ներգրավել նաև մասնավոր հատվածը։ Գլխավոր գործընկերն է մեր Vega ընկերությունը, որը կտրամադրի հենց էներգախնայող, իրենց տեսականից էներգախնայող սարքավորումները, եւ նաեւ իրենց աշխատողները ներկա կլինեն եւ կբացատրեն առավելությունները ազգաբնակչությանը։ Գործընկերներից են նաեւ արևային վահանակներ արտադրող մի շարք ընկերություններ, Arpi Solar-ը, Solaron-ը, Free Energy-ն, նույն եւ այլն, որոնք կներկայացնեն իրենց արտադրած կամ ներկրած ուրեմն տեսականին,
եւ մարտիկ եւ այդտեղ մենք գալիս ենք արդեն նրան, որ փառատորը նաեւ մեծահասակներին հետաքրքիր կլինի, այսինքն երեխաները կարող են մեծահասակներին էլ իրենց հետևից բերել եւ մեծահասակների համար ռեալ որոշակի օգուտներ կլինեն փառատոնին։ Տեսեք, այստեղ մի հարց առաջացավ, դուք նշեցիք անուններ գործընկերների, ովքեր աջակցում են ձեզ, ովքեր իրենց տեխնիկան գուցե նաեւ ներկայացնում են, որոնք իսկապես էլեկտրաէներգիա խնայող են։ Այո։ Բայց քանի որ հաշվի առնելով նաև մեր հասարակության կասկածամիտ լինելու փաստը, հանգամանքը, ինչպես կարող եք մատուցել այդ ամբողջը այնպես, որ մարդիկ չկարծեն, թե դա պարզապես գովազդ է եւ իրենց, որովհետեւ կա այդ կարծատիպը, լինելու է այդ կասկածները, ասել են, իրենց ապրանքն են գովազդում, որպեսզի գնենք։ Շատ լավ հարց է, շնորհակալություն հարցի համար։ Այդ հարցը ուրեմն հուզում էր ոչ միայն ձեզ, այլ նաև այն մասնագետներին, որոնք որ էներգոարդյունավետության, էներգախնայողության խթանմամբ զբաղվում էին ողջ աշխարհում, եւ մոտավորապես 20-25 տարի առաջ ուրեմն մասնագետները եկան այսպես կոչված էներգետիկ պիտակների գաղափարին, այսինքն որտեղ ինչն է այդ էներգետիկ պիտակների գաղափարը, որ հանրության համար մատչելի ձևով էներգոարդյունավետության դասը որոշակի սարքավորման նշվեր։ Այդ գաղափարը շատ զարգացում է ստացել նաև այդ թվում նաև Եվրամիության երկրներում, ու մեծ հաշվով մենք բոլորս տեխնիկա գնելուց այդ պիտակները տեսել ենք, այն A, B, A, B, C, D եւ այլն, կամ պլյուսներով ինչ որ, եւ դրա ճիշտ ընկալման ժամանակ, դրա ճիշտ կարդացման ճակերտավոր դեպքում մեզ այլևս ոչ մի ներկրող, ոչ մի արտադրող շփոթության մեջ գցել չի կարող։ Որովհետև այդ պիտակները իրենք բավականին օբյեկտիվ տեղեկատվություն են պարունակում, եւ այդ պարս պիտակների ետևում կանգնած են բավականին լուրջ փորձարկումներ, բավականին լուրջ սերտիֆիկացնող մարմինների եվրոպական։ Այսքան ուշադրություն կխնդրեի, կհորդորեի, հա, շատ մոդայիկ բառ է հիմա, կհորդորեի մեր բնակչությանը ուշադրություն դարձնել, կասկածելուց առաջ մտնել ինտերնետ եւ ծանոթանալ տեղեկատվությանը։ Շատ հեշտ է համեմատել, եթե կա օրինակ A+, կա A, եւ բյուջեն թույլ է տալիս ձեր, այսինքն այդքան փող պատրաստ եք ծախսել, ընտրեք A+-ը, հաստատ ժամանակի ընթացքում կխնայեք։ Շատ լավ։ Իհարկե հասկացանք, որ գրպանին դիպչել չի կարելի, հասկացանք, որ այլ ընտրանքային տարբեր միջոցներ եք առաջարկելու, որպեսզի խնայենք էլեկտրաէներգիան, այլ ինչ ծրագրեր կան, որոնց միջոցով պետք է իրազեկենք հասարակությանը կամ բարձրացնենք իրազեկման մակարդակը։ Նու ես կոնկրետ կարող եմ օրինակ բերել ՄԱԿ-ի զարգացման ծրագրի եւ այն, ուրեմն, ծրագրի, այդ երկար անունով ծրագրի, որի անունը ես էլ նորմալ չեմ հիշում այդպես ասած։ Եվրասիական, մենք իրան անվանում ենք երկրներում այդ էներգոարդյունավետության բարձրացման ծրագիր։ Ամեն շրջանակ։ Ուրեմն երեխաների հետ աշխատանքի առումով մենք ունենք նաև ծրագիր մեր ռուս գործընկերների հետ համատեղ։ Մեր երեխաներին ուղարկում ենք Արլյոնակ եւ Սմենա, հայտնի են նամանավանդ մեծահասակ մարդիկ կհիշեն, այդ Արտեկ, Արլյոնակ եւ Սմենան հայտնի ճամբարներն էին Սովետական Միության, ուրեմն դե Արտեկ չենք կարող ուղարկել, բայց Արլյոնակ եւ Սմենա ուղարկում ենք մեր երեխաներին Հայաստանից այսպես կոչված էներգոարդյունավետության ամառային դպրոցի։ Եվ նաեւ դա մասնագիտական կողնորոշման ձև է։ Երեխաները համ սովորում են էներգոարդյունավետության վերականգնվող էներգետիկայի որոշ տարեր, համ կողնորոշում ու միգուցե ինչ-որ մի հատ հետագա մասնագիտական կողնորոշման համար։ Նաև մենք ունենք ծրագիր աշխատելու հենց էլեկտրատեխնիկայի խանութների հետ, կան պայմանավորվածություններ, որ իրենք թույլ կտան մեզ տեղադրելու որոշակի վահանակներ, բաժանելու որոշակի տեղեկատվական նյութեր, որ խանութ գնման նպատակով խանութ մտնողին մենք արդեն ուղղորդենք դեպի էներգոարդյունավետ սարքավորումներ։ Նու նաև երևի առավոտյան ծրագրի համար այդքան էլ դա հետաքրքիր թեմա չէ, բայց որոշակի նաև նախաձեռնել ենք նախարարության հետ համատեղ որոշակի նաև օրենսդրական փոփոխություններ, մասնավորապես պետգնումների համակարգում, եւ եթե դրանք կյանքի կոչվեն, ապա ոչ էներգոարդյունավետ սարքավորումների գնումները պետգնումների ձեռքբերումը պետգնումների համակարգում միգուցե եւ արգելվի, որովհետեւ դա լրացուցիչ բեռ է
պետության վրա։ Հետաքրքիր է, շատ հետաքրքիր եւ առավոտյան ծրագիր է այստեղ ամենից ինքն է սկսում իրենիցի, եթե թեման հետաքրքիր է, ուրեմն հետաքրքիր է օրվա բոլոր ժամերին։ Եվ թերևս նաեւ ժամացային մասին անդրադառնանք հունիսի 15-ին եւ 16-ին։ Բացի այդ կարևոր տեղեկատվությունից եւ այլընտրանքային ձևաչափից, որ կիրառելու է փառատոնի շրջանակներում, այլ մարդկանց այլ ինչով եք գրավելու դեպի փառատոն։ Տեսեք, ամսի 15-ին լինելու է տոն, լինելու է բեմ, լինելու են հայտնի էստրադայի գործիչներ։ Խմբեր են լինելու, ռոք խմբեր։ Լինելու են պարային խմբեր։ Բացի այդ, ինչպես ասացինք, լինելու են տաղավարներ տարբեր թեմատիկայով, հա։ Օրինակ, մի հետաքրքիր նախաձեռնության մասին ուզում եմ ասել, եթե մարդիկ բերեն փչացած, շարքից դուրս եկած շիկացման լամպ, մենք դրանց փոխարեն կտանք մեկ հատ անվճար, այո, անվճար, բայց մեկ հատ։ Բայց մեկ հատ։ Հեռուստադիտողներ, էլի բան է։ Ընդվորում ասեմ, որ այդ լամպը մենք հատուկ ձեռք ենք բերել կամ ձեռք ենք բերելու տեղական արտադրողից, որ նաև մարդիկ նաև խթանում ենք տեղական արտադրանքը։ Այո, նաև խթանում ենք տեղական արտադրությունը։ Շատ կարևոր նախաձեռնություն եք սկսել։ 15-ին, այսինքն 15-ը կներեք ընդհատեցից, այս 15-ը լինելու է տոն եւ տոնի միջոցով գիտելիքի տարածում, իսկ 16-ը լինելու է ավելի թիրախավորված միջոցառում հանրապետության համայնքապետերի համար, փորձի փոխանակում, էներգոարդյունաբերության միջոցառումների կազմակերպման եւ նաեւ լինելու է շնորհանդես, ուրեմն հա, իդեպ 16-ի միջոցառումը լինելու է ԿՈԱՖ մանկական կենտրոնում, Smart կենտրոնում, որը չքնախ մի կառույց է, դեբետ գյուղի հարևանությամբ, սենց բնության գրկում, բան, մի խոսքով խորհուրդ եմ տալիս բոլորին այցելել, դա մի չքնախ նախաձեռնություն է, հիասքանչ վայր է, այդտեղ ենք անելու, ուրեմն հավաքելու ենք հավայնքապետերի Հայաստանից և փորձենք փորձի փոխանակման միջոցով, հա, եւ ոլորտի մասնագետներին, քաղաքականություն մշակողներին ու փորձելու ենք էներգոարդյունավետության խրախուսման ինչ որ միջոցառումներ, ձևեր համատեղ գտնել։ Եվ նաեւ ԿՈԱՖ այցելող հենց երեխաների համար, քանի որ երեխաները ավելի մեծ տարիքային խմբում են, ավելի մասնագիտական դասախոսություններ եւ շնորհակալություն ավելի մասնագիտական գիտելիքներ փոխանցելու համար։ Շնորհակալություն, քանի որ մեր եթերաժամը ցավոք սրտի ավարտվում է, վերջում նաեւ որպես այսպես ամփոփում ես կցանկանամ նաեւ Գոհարներ մի փոքր խոսի, ներկայացնեք այս տարի առաջին անգամ է փառատոնը Հայաստանում, միասին պայծառ է, բայց արդյոք սա միտում ունի շարունակական բնույթ կրելու։ Ես հուսով եմ, որ իսկապես այդպես կլինի, որովհետև իրազեկումը մեկ փառատոնով չպետք է բավարարվի, ինքը կարծում եմ կշարունակվի, եւ ինքը շատ օգտակար է, շատ գունեղ է, շատ պայծառ է եւ հանրոքուտ է, եւ ոչ դրա համար վանաձորցիներին, ոչ միայն վանաձորցիներին, բոլոր հետաքրքրվածներին հրավիրում ենք մասնակցել, ակտիվ մասնակցել, իսկապես լինելու է և շատ ուսուցողական, և շատ ժամանցային հետաքրքիր միջոցառում, համեցեք։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր տաղավարում հյուրընկալելու համար, ձեզ միայն հաջողություն եմ մաղթում և թող որ այս փառատոնը իսկապես լինի արդյունավետ, իր պատուգները ունենա և իհարկե կրի շարունակական բնույթ։ Շնորհակալություն։ Հիմա դադար սիրելի հեռուստադիտողներ, որից հետո կվերադառնանք ու արդեն նաև կամփոփենք այսօրվա բարև երկիրը։